Բարի օր, եթերում ու ամբելրատվական թողարկումն է ձեզ համար աշխատում Էդգար Վարսեղյանը։ Հրյաստանի կառավարությունը այսօր ներկայացրել է տնտեսական հակաճգնաժամային ծրագրի հաջորդ փուլով նախատեսված քայլերը։ Հրյաստանի վարչապետի հայտարարությամբ վարձատրվող անձինք, ովքեր կորցրել են աշխատանքը կամ ուղարկվել են առանց աշխատավարձային արձակուրդ, օգնության տեսքով կստանան 1200 դոլարի 6 ամսվա ընթացքում, համապատասխանաբար ամսական 200 դոլարի։ Ոչ ֆորմալ հատվածում գործող անձինք կստանան միանգամյա օգնություն 300 դոլարի չափով։ Առողջապահության նախարարը երկրում վերջին օրերին վարակվածների քանակի նվազեցումը կապում է այն սահմանափակումների հետ, որոնք երկրի տարածքում գործում են արդեն մի քանի շաբաթ։ Եկատերինե Տիկարաձեի խոսքով վարակման դեպքերը կաճեն, սակայն գագաթնակետը հնարավոր կլինի վերահսկել։ Առողջապահության նախարարը խոսել է նաև մարտնեոլիում ստեղծված իրավիճակի մասին։ Նրա խոսքով տեղի ունեցած բողոքի ցույցից հետո շրջանը կրկին կանգնել է համավարակի պայթյունի վտանգի առջև։ Վերջին 5 օրվա դինամիկան հուսալի է, սակայն չեմ կարող ասել, որ վարակի տարածման գագաթնակետը կանցնի նման միանշան ցուցանիշով։ Այս հայտարարությունը Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրենը արել է Մուամբեի հետ զրույցի ժամանակ։ Թենգիզ Ցերծվաձեն հայտարարում է, որ քաղաքացիները պետք է սովորեն ապրել վարակի հետ միասին։ Ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրենը ուշադրություն է դարձրել նաև երկրում գործող սահմանափակումների վերացման հարցի վրա։ Առավոտվանից 6 նոր դեպք, իսկ 24 ժամում 11 վարակված։ Այս պահի դրությամբ Հրաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերը հասել են 431-ի։ Առողջացել է 114 մարդ, նրանցից 2-ը բուժվում էին Պոչորիշվիլի անվան հիվանդանոցում։ 3 ինֆեկցիոն հիվանդանոցի 1 ուսացված հիվանդասենյակը լքել է ևս 1 առողջացած։ Մարնեուլի շրջանում բնակչության մթերքի վաճառքը շարունակվում է նաև այսօր, տեղացիներին բաժանվել են բժշկական դիմակներ, ինչպես նաև կազմվել է ցուցակ, որի համաձայն Մարնեուլի բնակչությունը իր մթերքը գնորդներին կմատակարարի հերթի համաձայն։ Հոսքը և անվտանգության նորմերը խիստ վերահսկվում են։ COVID-19-ի ախտորոշվել Բոլնիսի 1 բնակչի մոտ, զուգահեռաբար մունիցիպալիտետում սպասում են 99 թեստի պատասխանի։ Ինչ վերաբերում է Մարնեուլին, ապա արդեն ստացվել է 1 կասկածելի ախտանշաններ ունեցող քաղաքացու բացասական պատասխանը։ Իսկ կարանտինային ևս 1 գոտի արդեն երկրորդ օրն է, ինչ փակված է Թերջոլայի մունիցիպալիտետի Ղվանկիթի գյուղը։ 10 հաստատված դեպքին ավելացել է ևս 2-ը։ Իմերեթ հիտարածը շրջանում պետական լիազոր Զվիատ Շալամբերիձեի հայտարարությամբ այս պահին ընթանում է բնակչության համընդհանուր ջերմաչափումը։ Այս պահի դրությամբ ստուգվել է գյուղի 726 բնակիչ։ Մթերային խանութներին արտադրանք են մատակարարելու առաքման ընկերությունները, և նրանք աշխատանքը կվերսկսեն անվտանգության նորմերի պաշտպանությամբ։ Այսօրվանից գյուղի խանութներում արտադրանքը հնարավոր կլինի գնել նաև բանկային քարտերով։ Ղվանկիթի գյուղը կարանտինային գոտի է հայտարարվել ապրիլի 23-ի առավոտյան ժամը 6-ից։ Գյուղի տարածքում գործում է 5 հսկիչ անցակետ։ Բնակչության տեղաշարժը վերահսկում են պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Տեղացիներին արգելվում է դուրս գալ գյուղից։ Նշենք, որ Ղվանկիթի գյուղում բնակվում է մոտ 2438 մարդ։ Այսօր Բաթումիում կորոնավիրուսը հաստատվել 70-ամյա կնոջ մոտ, նա կապ ունի այսպես կոչված Քոբուլեթի կլաստերի հետ։ 3 գիշեր ընդհանուր առմամբ աջարյայում հետազոտել են 180 նմուշ, այստեղից միայն 1 դեպքում է ստացվել դրական պատասխան։ Հիվանդին տեղափոխել են Մեդ-Ալֆա հիվանդանոց։ Աջարյա ինքնավար հանրապետության առողջապահության նախարարության տեղեկությամբ Քոբուլեթի կլաստերի ուսումնասիրությունը համարյա ավարտված է։ 530 հայտնաբերված անձին ստուգվել է ավելի քան 400 մարդ։ Այստեղից կորոնավիրուս է հաստատվել 35-ի մոտ, այդ անձին գտնվում են ինքնամեկուսացման մեջ։ BBC ռադիոն հետաքրքրվել է համավարակի դեմ պայքարում Վրաստանի արդյունքներով։ Հաղորդավար Լորենս Պոլադը նշել է, որ բազմաթիվ երկրներ այս պայքարում Վրաստանը համարում են օրինակելի և ուսումնասիրում են նրանց փորձը։ BBC ռադիոյի հաղորդման ժամանակ հարցերին պատասխանել է նաև Վրաստանի փոխվարչապետ Մայաց Գիտիշվիլին։ Նա համավարակի դեմ պայքարում Վրաստանի հաջողության պատճառ է անվանել ժամանակին արձագանքի հետ միասին բնակչության պատասխանատվությունը։ Նրա խոսքով պետությանը հաջողվել է վարակի դեմ պայքարել միայն Վրաստանի բնակչության օգնությամբ։ Հարցազրույցի ժամանակ Լուգարի լաբորատորիայի մասին խոսելիս Մայաց Գիտիշվիլին նշել է, որ հիվանդությունների վերահսկման կենտրոնը այսօրվա դրությամբ ստուգել է մոտ 7000 մարդու նմուշ։ Սահմանափակումների վերացման հետ կապված հարցին փոխվարչապետը նշել է, որ մինչ պատվաստուքի կամ դեղորայքի գոյությունը համապատասխան քայլերը պետք է անել շատ զգույշ։ Նրա խոսքով Վրաստանի կառավարությունը արդեն աշխատում է տնտեսական գործունեության նոր ծրագրի վրա։
Վերնազատված գծի երկայնքով անորեն մոնտաժված նոր բաներների կապակցությամբ իր վրդոմունքն է արտահայտել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հայտարարությունը տարածել է ԻԱԿ-ում ԱՄՆ-ի ներկայացուցիչը։ Այն փաստը, որ այս գործողությունները տեղի են ունեցել ուղղափառ տոնի և գլոբալ համավարակի ճգնաժամի օրերին, էլ ավելի վրդովեցուցիչ է, գրել է դիվանագետը։ Նա մեկ անգամ ևս կոչ է արել Ռուսաստանին կատարել 2008 թվականին ստանձնած պարտավորությունները։ Դեսպանը կոչ է արել նաև անհապաղ ապահովել մարդասիրական օգնության մատակարարումը և թույլ տալ միջազգային դիտորդներին մտնել Վրաստանի բռնազավթված Աբխազիա և Հարավային Օսիայի տարածք։ Այսօր մեր հայրենակիցների մի մասը վերադառնալու է Բարսելոնայից։ Վրաստանի իշխանությունները շարունակում են արտերկրում գտնվող Վրաստանի քաղաքացիների փուլ առ փուլ հայրենիք վերադարձնելու գործընթացը։ Վրաստանի արտաքին գործերի նախարարության հաղորդմամբ ինքնաթիռում կլինեն նաև երեխաներ, տարեց մարդիկ, հղի կանայք և տարբեր հիվանդություններով տարապող քաղաքացիներ։ Բոլոր ուղևորները Վրաստան վերադառնալուն պես անցնելու են 14 օրյա կարանտին։ Ֆերմերներն ունեն առանց քնթիրների տեղաշարժման իրավունք։ Գյուղատնտեսական աշխատանքների նպատակով նրանց համար բացառությունները գործում են առավոտյան ժամը 6-ից 8-ը և երեկոյան ժամը 6-ից 7-ը։ Սամսխիջավախեթի տարածաշրջանում պետական լիազոր Բեսիկ Ամիրանաշվիլին և նրա տեղակալ Շոթա Ռոստիաշվիլին դիտել են ֆերմերներից մեկի Գյորգի Զետգենիձեի ջերմոցը և ծանոթացրել նրան գյուղատնտեսական աշխատանքներ կատարելիս գործող սահմանափակումների հետ։ Վրաստանի տարածքում տեղումներով եղանակը պահպանվելու է մինչև ապրիլի 27-ը, բարձրալեռ տարածաշրջաններում սպասվում է նաև ձյուն։ Միջավայրի ազգային գործակալության լրատվությամբ սպասվող տեղումները հավանաբար կարող է վարարեն գետերը, իսկ լեռներում հնարավոր է առաջացնեն սողանքներ։ Ահա այսքանը, հանդիպենք ժամը 6-ին։